Ինչ վերաբերվում է ինձանից հետո նշանակված դիկտատորիկի ենթականերին, ապա ինձանից հետո հանձնվել է Սև լճի ուղղությամբ հողերը, որտեւ այդ ուղղությամբ սկսել են խուզարկել մեր դիրքապահների, որը երբևիցե չի եղել իմ ժամանակ։ Հակառակը, մենք էինք շրջապատը իրանց այդ ուղղությամբ եւ մեզ չթողեցին կրակ բացենք եւ նույնիսկ զինաթափենք։ Փորձ կատարվեց առաջ խաղացում Գեղարքունիքի ուղղությամբ, իմ հրամանի համաձայն հետ մղեցինք։ Նախճիվանի ուղղությամբ հակառակորդը փորձեց առաջ խաղացում գար, իմ ժամանակ չստացվեց, հետ շպրտեցինք։ Ինձանից հետո հանձնվեց Լաչինը, հանձնվեց Արցախը, հանձնվեց Տավուշի հողերը։ Սկսեց Ադրբեջանը խոսել Արևմտյան Ադրբեջանի մասին, որը չի եղել իմ օրոք։ Որտեւ եթե խոսել, պատասխաներ ուտելու։ Այսօր էլ հերոսաբար խոսում են, բանակ ունենք, էս ունենք։ Ես խնդրում եմ օֆիցիալ պատասխանել, որ հարևանի դեմ մեր բանակը կարող է դիմադրել այսօր։ Խնդրում եմ տալ օֆիցիալ պատասխանատու, որպես հայ քաղաքացի հարց եմ տալի։